Բարև ձեզ, ես Եվան եմ, 6 տարեկան։ Հիմա կպատմեմ մեր ճամփորդության մասին։ Մենք առավոտյան շուտ ուրբաթ օրը ընկերներով հավաքվեցինք և դուրս եկանք։ 11 համարով գնացինք ճամփորդության։ Մենք այնտեղ առաջինը նախաճաշեցինք անտառում և երբ նախաճաշը վերջացրեցինք, մենք զույգեր կազմեցինք և գնացինք գետի մոտ։ Այնտեղ մենք առաջինը նկարեցինք աշունը, ծովը, այնտեղ ինչ կար։ Հետո մենք շրջանով կազմեցինք, երգեցինք և բանաստեղծություններ ասեցինք։ Հետո երբ այնտեղից վերջացրեցինք, գնացինք խաղալու։ Այնտեղ գնացինք և ընկեր Գոհարը մեզ բաժանեց խոշորացույցեր։ Հետո մենք խոշորացույցերով ինչ-որ բաներ նայեցինք։ Հետո ուրիշ ընկեր Սեդայի դասարանից ինչ-որ բան Կարոյի խաղերից վերցրեցինք և միասին խաղացինք։ Հետո երբ վերջացրեցինք ամբողջ ժամանակը, գնացինք արդեն շարք կանգնելու և գնացինք մեր ավտոբուսը նստեցինք և գնացինք ճամփորդությունից հետ դպրոց։ Պակա-պակա, բարի գիշեր։